Sanet mas korzes en vorduk zarmanay Zivor besair alsanes merya Ogetsir pari barkevnerovt yev arad vogormutyampt Bayts na charits khapvelov ardaksvets trastits mahpan phogin tarnalu tarabardets yev anetskov letsum gyank jarakets Sakayn tu vogormatses der Bir koga metat hankistit meç arnelov nran. Yev hima parerar yev pazumogor mastvats entunir ko ais zarait Levon Carlos Minasyani vor yev azakvets ammen hoknutyunits yev ashkhare khegto khapepayagan badranknerits nran surperit garkin tasir arkayutyanat meç ur chigan tsav yev hezutyun Ուր սուրբերդ աստվածային քո բարքը տեսնելով դեպական զվարթությամբ ու պերգրանքով են բայցարանում եւ բոլոր ընդրյալներդ ուրախանում են նրանց ղարքին տասիր այս անկոչյալի հոգին դեմ քեզ օր հայր որդուն եւ սուրբ հոգուն այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն աստվածաներ այն ժամանակ հայրանս սկիզբ եւ անդրադ որդվո պատճառ ծնտիան բանջար Հոգվում բազման բան կնդապար, աղա չեմ կսկես կտած երկայնամիտ եվ որմած, որ միակոս տեզված ույս ուսովի կեզ նընչե ծելույս։ Արանիչ եմ մարդասեր անախագան, Չգան սիրովդ յոքիսամկուցիալ ծարայից գոց ութիան եւ տոութիան մեղած դասավորիալ բայցարացոն սուրբս քո աճագոմյան տասուն զիտուես դեր եւ արարիչ ամենեցուն դադավոր գենթանյայց եմ մերելոց եւ քեզ բայելե փարք իշխանություն եւ բադի այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն եւ եւ սաղութիանս ներավաճեց ու գիտակեց ու եւ բողոմիա օրնություն եւ փարք հոր եւ որդվո եւ օգնույն սրբո այժմ եւ միշտ եւ ավիդյանս Habidenitz amen. Շնորհիր որ մեր քրիստոնեական հավատքը ապրենք առանց մեղանչելու եւ մեզ բարեկորցության մեջ հաստատիր մեր մարդասեր Տիրոջ եւ Բրճի Հիսուս Քրիստոսի շնորհքով որի հետ քեզ հորդ եւ Սուրբ Օգուն են վայելում բարքը իշխանությունն ու պատիվը այժմ եւ միշտ եւ ավիդիանս ամեն
մեզ մեղավորածս շնորհիա ստողություն անցանած։ Գերիեւ սալուտյան սերավաչեսու, բացականդուցիալ օրհոս սալաչեսու, սկրիչներ Քրիստոսի, Քրիստոս ազատարձ ասեսե, Եւս մեզ երկուց է շնորհի բորությանիով, ամենատատերազ ամեն։ Հանուն Հոր, եւ Օրդու, եւ Օգուն Սրբո, ամեն։ Մենք հավաքվածներս այստեղ արցունքով աչքերով աղաչում ենք քեզ, ով դեր եւ ընտածավ դեպի հավիտենականություն։ Այս բարերը սկագիր հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, մեր եկեղեցու հայրերից ներսես լամպրոնացու խոսքերն են, որով նա իր քրիստոնեական հավատքը ուզում է արդահայտել, Սուրբ ներսես լամպրոնացին էսել ուզում է, որ մարդկային մեր կյանքը ուղևորություն է այս աշխարի վրա, եւ այդ ուղևորությունը սկսվում է ծնունդից ու ընթանում է մինչև կյանքի ավարտը, երկրավոր կյանքի ավարտը, որպեսզի նորից նոր սկսվի հավիտենականության մեջ, համաձայն իր ապրած հավատքին, համաձայն իր թրսևորած ապրումներին եւ քրիստոնեական ճշմարտություններին իր կյանքով։ Քրիստոնեական մեր հասկացողությամբ, սիրելիներ, կյանքը Աստուծուց մեզի դրված բարգև է, ու բոլորս էլ այդ կյանքին դնդեսներն ենք, որպեսզի դնորինենք այդ կյանքը համաձայն Աստուծո կյանքին։ Եվ դրա համար է, որ ամեն անգամ, երբ եկեղեցի ենք մտնում, ամեն անգամ, երբ աղոթենք, իր դամը կատարենք, ու Աստուծո դամը կատարել նշանակում է նախ ընդունիլ Քրիստոսին իբրև դեր և Մերկիչ, այլևս դարիների մեջ չի սահմանապակվում, դարիները անցնում է և հավիտենականության է գնում։ Մի անձնավորության, որ իբրև Քրիստոսի հավատավոր, սպասավոր, իբրև հայքի առաքյալ ապրեցավ իր կյանքը, իր ընտանեկան ընկերային հավաքը, որովհետև իր կյանքը ինքը զսպանակած էր, պատվանդանած էր քրիստոնեական հավատքով ու սիրով։ Եվ իրական սերը, սիրելիներ, այն է, որ մարդ ինքն իրենից ինչ որ բան տալիս է իր ազգին, եկեղեցուն և հայրենիքին։ Ու դուք բոլոր, եւ իր հավատքով իր կյանքը վերածեց ոգեղեն ու ոգեղեն արժեքի։ Այսօր, երբ կանգնած ենք այստեղ, մենք այլևս իր նյութեղեն մարմինը չէ, որ ապրում ենք, այլ եւ հանդիպում ենք Լերգը Մինասյանին, ու իր թրությունները ապրումով գարտում ենք, եւ հիանում ենք իր փառասիրական հմտության, իր լեզվի նկատմամբ ունեցած իր քուրքուրանքին եւ իր արդահայտած հավատքին։ Եվ այդ օրերելի այդալ մեզ համար մխիտարություն է, սիրելիներ։ Այս պահում գնական շրջանակների մեջ դիտել իր կյանքը, նախ որպես անձ, որպես ընտանիքի հայր և որպես անմիջական իր թաղուտի նոր ճյուղայի կյանքի մեջ իր թերակատարություն ունեցող անձնավորություն։ Սկսեց Պերիայի
վերի խոյգան տյուղից, բսակեց նոր ճուղայով, Հայաստանով, առանց նվազագույն առատ բերելու Իրանյան հայրենիքին հանդեր ունեցած իր նվիրվածության։ Ես Սիրելի Գագիկ հարազատներ, այժմ ես ուզում եմ նորին Սուրբ Օծություն դերդեր Արամ առաջին գաթողոսի ցավակցակիրը դարձնել։ Գերաշտորմ Պապկենևիչ Նվոշճարյան առաջնորդը Սպանի Հայոց Սեմին նոր ճյուղը, Սիրելի Սպասարկի երկարամյա սպասարկումներեն Լևոն Կարուս Մինասյանի մահվան ուժը։ Այս նպուր այդով մեր խորազգած ծավալություններ կհայտնենք ձեզի Մինասյան ընտանիքի անդամներուն, համայն իրանայության ու հատկապես նոր ճյուղայի մեր դեմի ծավալներուն, որոնց համար Լևոն, մենք քաջազանոթ ենք Լևոն Մինասյանի անձին ու երկարամյա կրթական ու մշակութային գործունեության։ Բարձր կնահատեցինք միշտ անոր ցուցաբերած ամուր կապվածությունը և օրինագելի նախանձակնդրությունը մեր ազգային եւ աշխատակցած հասկ պաշտոնատետին։ Հոգեկան կողմնակության ուզենք հիշել, որ ավելի քան տասնամյակ առաջ Լևոն Մինասյանի անձին ու նվիրյալ գործունեության նկատմամբ մեր բարձր համագումը գնահատանք արտահայտեցին իրեն շնորհական, դրդական, մշակութային, քրական, հրադարակչական, ունգերային բազմակողմանի ու բազմարդյուն գործունեության։ Գաղութենք Արամենապարին Աստված, որ երկնային իրանական խաղաղության մեջ ընդունի Լևոն Մինասյանի հոգին և հավիտենական դյանքի արժանացնեցին, թող Աստված Սուրբ Հոգու միջոցով մխիթարե անցավ, բայց մնաց իր հավատքի մեջ ամուր և ուժեր, և դրա համար միշտ հավատքով պատրաստ եղավ հավիտենական դյանքը ընդունելու։ Նույն ձևի, երբ Լևոն Մինասյանի դյանքի ընկերվանները տեսնենք, պիտի տեսնենք, որ ինքևս բարի պատերազմը մղել է, հավատքը պահել է և իրեն կմնա հավիտենական դյանքը ընդունել։ Հետևաբար ես պիտի փորձեմ իր դյանքի ընկերվանները ունենում թողնելով քաղաքը մեկնում է գյուղ, ուր և ամուսնանում է 1931 թվին և մտնում դյանքի ասպարեզ, ունենալով իր տակուկ պույնը և օջախը, և նրանք բախտավորվում են 6 դղա զավակներով և 2 աղջիկ զավակներով։ 1940-ական թվերին, երբ իրանայի դպրոցները փակվում են, դասավանդելու նոր ճյուղայի Հայոց ազգային դպրոցներում, ուրևս աշխատում է 30 տարի դասավանդելով դառնական, ուղեցուց և միջնակարգ դպրոցներում, մի քանի տարի ևս վարելով ավագ ուսուցչի և հայոց լեզվի դառնականների վերահսկիչ պաշտոնները։ Հազիկ գյուղ վերադարձած Լևոն Մինասյանը իր բոլորանվեր մասնակցությունն է բերել նաև գյուղի կենտրոնական դպրոցի կիսավար չենքը լրացնելու ջիքերին։ 1945 թվականին ազգային աշխատանքներին, լինելով համայնական, կրոնական և թեմական խորհրդների մեջ, որպես անդամ, քարտուղար և ադելապետ, շարունակ ներկա եղել թեմի պատգամավորական ժողովներին, եղել նաև մեծ տանը իր գյուղատոմոսում։ Nay, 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 nay.
վասակյակ և բերնավոր, և ես հանդրսույց ես, արեկ ես լուծը նիմից ես, և ուսարուկ իմեն, նի հետ եմ և ոնար սրդի, և կդաչի կանգի սանդան, ծերոտ, զի լուծն իմ խաղսրե, և բերն իմ փոքրոքի։ Եվեմս խաղաղությանը ստրաղան ամենակար դեր աստված մեզ գեծը և ողորմյա։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, Քրիստոս որդի ասուանոխագալ և պարեկուտ, կտակ որար դավության և տողության մելած դասավորյալ բայցարացոնցումս Այժմ եր միշտ հիպավիտյանս հավիտենից ամեն։ Վշտացում, հանգելի հարազատիս, մեզ միշտ ապրեցին տեղեկանալով ձեր սիրացուն հայրիկի և մեր մորևքոր Լևոն Մինասյանի մահվան մասին։ Ընդունեք մեր փորի վշտացությունն ու մեր մխիթարանքի եզրեր այն բանում, որ նա իր երկար ամենակ կյանքը ապրեց դիարժեք։ Իր գիտակցական կյանքը գորորանվեր նվիրեց ազգի կրթության ու մշակույթի զարգացմանը։ Կյանքի ուղին անցավ այնպես, որ հողը երբեք չզգաց նրա ծանրությունը։ Ապրեց անշահախնդիր կյանքով իր ուժերը չներ տնելով միայն իր ընտանիքը, այն առաքելական սուրբ եկեղեցուն ժողովրդին։ Թվարկել այստեղ նրա գրական աշխատությունների խորագրերը անհնարին է տվյալ պարագայում։ Ահվասիկ, սրանք են այն կրվանները, որ պետք է ամոթեն ու համբերություն տան ձեզ կրելու ձեր անդարմանի կորուստը։ Եղեք առողջ և վարդ գրեք ձեր վիշտը, որը վշտով մասիս կայանեք և ծորնեք։ Երկեն Երևան։ گسترده اشک کوچه چیدن و بعدها آثاری را در خود آفریدن. اورنیال تر مر ایسوس کریستوس آمین آیر مر ورگین سه سور بغیسیانون کو یگیس سه ارکاو تون کو یگیسین کام کو ورمز یرگیل زیرگری در اصلا کاتری سور بگو بگیتر بگیتر ور پارو سپاسم آیش فارسی سوال کنم شما من فارسی سوال کنم آره چون پاسخ نمیتونیم به فارسی بدید سخته خب ولی بگن بعدا شما ترجمه در خصوص شخصیت آقای مرحوم میناسیان توضیح بفرمایید استاد نخ ازومم کنهدل ایرنس نخان سخنتروتیون مر کاغوتی از پاتساریگ انسناوروتیان تغمان آریتو من میخوام تشکر کنم از شما دوستان عزیز که در خصوص آقای میناسیان حضورتون را به هم رسوندید و این شخصیت ایشون را بزرگوار دونستید. لیوان میناسیان اصفهانی هایوتیان، ایران هایوتیان، یومر وقچ هایوتیان این کانسری چقدره ور ایر امپوچ کیان که نویرا پرره های کرین، کرگانوتیان، های یگرچو یه ایرانیان مشاگوتیم. مرحوم میناسیان از شخصیت های و مفاخر فرهنگی، ادبی و اجتماعی ارامنه ایران و اصفهان هستند. یه ایرانیان مشاگوتیم. و همچنین فرهنگ ایران را ایشون بسیار بزرگوار می دونستند.
հայրենասեր մարտեր եւ հայրենասիրությունը Իրանի նկատմամբ ունեցած իր սիրով շաղախեր էր ինսանի վطن دوست و وطن پرست بودند و انسان دوستی را با وطن دوستی آمیخته کرده بودند هده و پر ایر گروست ایرگانوتیان میچ میزی امر میز گروستر بایت این جران که ور اینگ چکیت این جران که لینلو هرستوتیون یو نایو میونی جمانه که باردوتیون میزی یو میر جواب بودیم فقدان ایشون برای ما فقدان بزرگیست و آثاری که ایشون خلق کردن از خودشون برای ما ثروت و اندوخته بسیار گرانی خواهد بود. هده و پر سکومن کیر ماه پس نایو هباردوتیام نران هوگین انکانسنوم ورده ایر هوکین ایسور گساورنی مر جورتی زواگنرون هوکینرون. Տեր ճամփորդակի ցեղիր ծարաններից քո վերակացությամբ նրանց խաղության մեջ պահելով եւ դու առաջնորդիր մեզ Տեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միացածներից որպեսզի խաղությամբ եւ խնդրությամբ վերստին ասնենք մեր տները նրանք են վայել փարգ իշխանությունը պատիվ աժմեմիշտ եւ Ավիդյանը Սավիդենի հողոր Հայաստանի քնիքների իր թաղման համար Եվեւս խաղաղության ստերաճեսուկը մարգեծե բողորմիա։ Սուրբաց Սեփանի սուրբաձան ավես։ Անամբոր եւոք